Մենք շատնում ենք պատրաստվել ամանորի։ Ձևավորում ենք մեր դասարանը։ Մեզ օգնում են մեր մայրիկները։ Ճյուղերից այսօր պատրաստում ենք տոնածառ։ Ճյուղեր դասավորելից։ Մայրիկների օգնության ճյուղերից ստացել ենք տոնածառի տեսք։ Տոնածառը զարդարելու ենք ճյուղերով, լույսերով։Տոնածառի խաղալիքները այս անգամ ունենալու են մրգերի տեսք։ Ինչ ամունի թթու լավաշը։ Թթու է, համեղ է։ Կարծում ես մեր տոնածառը ինչպիսի համեղ ունենա մի հատ նաև տոնածառին։ Ինչ համեղ ունենա Մայա։ Հավանեցիք տոնածառը։